Սարգիս Կուկունյանի արշավանքը մի յուրօրինակ դրվագ էր հայ ազատագրական շարժման պատմության մեջ, երբ մի խումբ հայ ուսանողներ Սարգիս Կուկունյանի գլխավորությամբ հայրենասիրական գաղափարներով տոգորված եւ Արևմտյան Հայաստանը Օսմանյան կայսրության տիրապետությունից ազատելու ցանկությամբ, այդ մղումով որոշում են գործողություն իրականացնել, մտածում են այդպես Արևմտյան Հայաստանում ազատագրման փորձ նախաձեռնել, իբրև պետք է նրանց այդ մուտքը տեղացիների կողմից, արևմտահայ եղբայրների կողմից ողջունվեր եւ հնարավոր էր այդպիսով արևմտահայերի ազատագրումը տեսնել։ Սակայն հայտնի է, որ սահմանի անցման ժամանակ տեղի ունենում բախում, նախ իհարկե զինված խմբի անցումը ռուս սահմանապահներն են դիտարկում որպես վտանգավոր գործողություն եւ Օսմանյան կայսրության հետ հարաբերությունների լարման պատճառ, որ կարող է դառնալ, եւ հետո երբ որ ռուս սահմանապահների գիծը այնուամենայնիվ հաղթահարում են, իհարկե թուրքական կողմից խիստ կրակ է բացվում եւ նման պայմաններում նահանջում է խումբը եւ ռուս սահմանապահների կողմից ձերբակալվում։ Ընդհանուր առմամբ գործողությունը հաջող անվանել դժվար էր, բայց հոգեբանական լուրջ ազդեցություն է ունեցել։ Նախագծի գլխավոր գործընկերն է Converse բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։